Հարգելի կառավարություն, իմ հարցը ևս վերաբերում է միջոցառումներին։ Մարտի 27-ին տպարետի համար 19 որոշմամբ հրապարակվեց արգելված տնտեսական գործունեությունների ցանկը, եւ այդ ցանկում կար շինարարությունը մեծամասամբ ավտոբուսներով, միկրոավտոբուսներով, ներմարզային, միջմարզային կանոնավոր ուղևորափոխադրումները։ Եվ ստացվում է, որ մարտի 27-ից այս ընկերությունները իմ նշած չեն աշխատել պարետի որոշմամբ, և հետևաբար նրանց վրա ազդել է արտակարգ դրությունը ուղղակիորեն, և այս ոլորտում աշխատող մարդիկ ևս հայտնվել են ֆինանսական ծանր դրության մեջ։ Իմ հարցը հետևյալն է, արդյոք մենք ունենք այս պահին քննարկում ենք այն հարցը, որպեսզի շինարարական ոլորտի կազմակերպություններում աշխատող մարդկանց, այսինքն շինարարներին և ուղևորափոխադրող ընկերություններին ևս ներառենք ոլորտային ծրագրերում, մասնավորապես 8-րդ միջոցառման ծրագրերում։ Նոր պարոն վարչապետը նշեց տրանսպորտի մասին, ես կուզենայի մի քիչ մանրամասնել, արդյոք տրանսպորտ ասելով ի նկատի ունենք այդ ուղևորափոխադրող ընկերություններին։ Այո, ես արդեն նշեցի, որ տրանսպորտային ոլորտի աշխատողների ներառել ենք 8-րդ միջոցառման մեջ, այդտեղ ծամանումը հետևյալն է, աշխատողներին, ոչ թե ընկերություններին, այլ աշխատողներին անհատ ձեռնարկատիրությամբ ոլորտում աշխատող տրանսպորտային ընկերություններին, ճիշտ եմ։ Հա՞։ Նաև ՍՊՆ-ներին։ Հետևաբար այդ ոլորտի աշխատողները 8-րդ միջոցառումով կստանան աջակցություն։ Եվ նրանց պետք է ուղղակի, ընդ որում, այդ 8-րդ միջոցառումը ինքնաշխատ եղանակով է աշխատում, հիմա որոշումը դեյուրե կկայացվի, այդ բաները, բազաները կներբեռնվեն, և մի քանի օրից իրենք կարող են մտնեն, իրենց տվյալները լրացնեն, և համակարգը կասի, թե իրանք կոնկրետ իրենց պարագում ինչքան գումար պետք է ստանան և որտեղից։ Հաջորդը, շինարարությունը հիմա ամբողջությամբ բաց է, բացօթյա շինարարությունը, և մենք շինարարական կազմակերպությունները, շինարական կազմակերպություններին առաջին ծրագրով, նաև երրորդ ծրագրով կարող է լինել, անտոկոս, 0%-ով վարկեր ենք առաջարկում, և այդպիսով հարցը համարվում ենք այս պահին գոնե լուծված, որտեղ շինարարությունը այն ոլորտն է, որ ինքը նրբություններ ունի, և այս պահին մեր աջակցությունը պատկերացնում ենք այդպես։ Բայց պարոն Մարությանի հարցին, քանի որ չէ հասցրել պատասխանել, խոսքը վերաբերվում էր արտագնա աշխատանքի մեկնած մարդկանց, իրանց հարցը ոնց ենք լուծելու։ Հարցը լուծելու ենք հետևյալ կերպ։ Մեր պլանն է, որ այս տարի ինչքան պլանավորել ենք, առանց այն էլ աննախադեպ ծավալի կապիտալ շինարարություն ենք նախատեսել, հիմա մենք խնդիր ենք դրել, որպեսզի կապիտալ շինարարության ծախսերը ավելի մեծացնենք, որտեղ անցած տարի արդեն աննախադեպ ծավալի շինարարություն էր Հայաստանում, և մարդկային աշխատուժը չէր հերիքում ֆիզիկապես։ Այս տարի, եթե կորոնավիրուսը մեզ չխանգարի, նկատի ունեմ, մենք ստիպված ենք էլի վերադառնալ կարանտինային ռեժիմին, մենք կապիտալ ծախսերի գծով կապահովենք արտագնա աշխատանքով մեկնողների աշխատանքը, մենք կապահովենք։ Այս պահին մեր հատկացրած և հատկացնելիք միջոցները և այն փոփոխությունները, որ մենք իրականացնենք բյուջեում, ձեզ հետ միասին ազգային ժողովի համաձայնությամբ իհարկե, կլուծի այդ հարցը, որպեսզի արտագնա աշխատանքի մեկնածները անեն նույն աշխատանքը, բայց Հայաստանի Հանրապետությունում։ Էլ չեմ ասում, պարոն Բագրատյանի բարձրացրած հարցի համատեքստում, գյուղատնտեսության ոլորտում մենք հիմա կոնկրետ ծրագրեր կդնենք, այդ բայց կընկնի սեպտեմբերի կողմերը, որպեսզի հողերի մշակման նոր բաներ բացենք, հնարավորություններ բացենք, այս փուլում էլ գյուղատնտեսության ոլորտում կփորձենք վարկավորումը հնարավորինս ակտիվացնել, որ այդ մի սեգմենտն է գյուղի ժողովուրդը զբաղվի անասնապահություն, սպանդանոց և այլն այդ սեգմենտում։ Արձագանք։ Պարոն վարչապետ, մի քանի նկատառումներ։ Այո, շինարարական կազմակերպությունները կարող են երրորդ ծրագրից օգտվել, բայց ըստ էության դա, քանի որ տնտեսական միջոցառում է, դա թողնվում է կազմակերպությունների հայեցողությանը օգտվել այդ ծրագրից, թե ոչ։ Իսկ եթե մենք այդ կազմակերպություններին ներառեինք 8-րդ ծրագրում, գրանցված այդ կազմակերպություններում գրանցված աշխատողները, շինարարները իրենք կարողանային սոցիալական աջակցություն ստանալ։ Սա է խնդիրը։ Երկրորդ նկատառումը, որ ուզում եմ անել, կապված է
համակարգի հետ։ Ես կարծում եմ դուք մանրամասնային չեք տիրապետում, բայց ընդունեք իգիտություն, որ համակարգը լավ չի աշխատում, մարդիկ մուտքագրում են իրենց տվյալները և չեն ստանում համակարգից արձագանք, այսինքն չգիտեն, ինչ եղավ համակարգը իրենց ընդունեց, չընդունեց։ Հնարավոր է արդյոք նշանակ այնպես կազմակերպել աշխատանքը, որ համակարգը ասի, օրինակ, ձեզ կպատասխանենք 4 կամ 5 օրվա ընթացքում, որ մարդիկ սթրեսի խուճապի մեջ չընկնեն։ Եվ ունենք տեղեկատվություն, որ պետական համակարգում, օրինակ, ոստիկանության անձնագրային և վիզաների վարչությունում շատ աշխատողներ չեն ստացել իրենց աշխատավարձը, բայց իրենց պարտադրում են կորոնավիրուսի հիմնադրամի ֆոնդին փոխանցել գումարներ, սա իգիտություն որպես տեղեկատվություն ձեզ, պարոն վարչապետ։ Ուրեմն չի կարող պետական կառավարման համակարգում որևէ մեկը աշխատավարձը ժամանակին ստացած չլինել, սա առաջինն է, երկրորդը ինձ ոստիկանության պետը ասել է, որ ոստիկանությունում կա ցանկություն որոշակի դրամահավաք անել կորոնավիրուսի հիմնադրամին փոխանցելու համար, ես այդ գաղափարին դեմ եմ արտահայտվել ձեր ասած տրամաբանությամբ, բայց ասվել է, որ ղեկավար անձնակազմի շրջանում, որովհետև ցանկություն կա այդպիսի դրամահավաք անել, ես թույլատրել եմ ղեկավար անձնակազմի շրջանում անել այդպիսի դրամահավաք, որով մեկը չի կարող պարտադրված կերպով լինի ոստիկանությունում, թե պետական կառավարման այլ համակարգում, որով մեկը չի կարող պարտադրվել, որ իրեն ինքը գումար նվիրաբերի։ Ինչ վերաբերվում է համակարգի վատ աշխատանքին, իգիտություն ընդունեցինք ձեր ասածը, կստուգենք և ամեն ինչ կանենք, որպեսզի հնարավորինս լավ աշխատի այդ համակարգը, շնորհակալ։ Հա, մի բան էլ ասեմ, որ եկեք հաշվի առնենք, որ 9-րդ միջոցառման պարագայում մենք երեկ ունեինք ցերեկը խափանման դեպք, 9-րդ միջոցառման, որովհետև 8-րդ միջոցառման մասով նորմալ աշխատում էր և թվերը դա ցույց էին տալիս շատ մեծ քանակությամբ, որտեղ ամենամեծ շահառուներ ունի 9-րդ միջոցառումը, միանգամից 70,000 դիմումի փորձեր եղել և համակարգը կախել էր, բայց երեկ երկրորդ կեսին օրվա ինձ ասել են, որ արդեն սկսել է աշխատել։ Ամեն դեպքում նորից կստուգենք ձեր ասածները, շնորհակալ եմ։